Ասկերանի շրջանի խնա պատ գյուղն առավոտյան կրկին դարձել է ճշտամոականանե դիտիրախ գյուղում լսել են երկու պայթյուն հետո տեղեկացել որ մի արկն ընկել է դպրոցից ոչ հեռու։ Ենթադրաբար երևացու 60 մմ-անոց ականետերն էր, ոքանի ժամ առաջ հրա մարթիվոց ամ մեռուցամ կրակում է, այս նույն երևի մմ նա եղել ոչ աղել։ Դժոխներ չկան։ Չի բացառվում, որ հաջորդ արկերը կընկնեն տների վրա, նույն մտահոգությունները նաև թաղավարտում են, թշնամու զինվորները ցյուղի օկուպացված հատվածում են։ Վերջին երկու օրվա ընթացքում ավելացել է ցյուղի ուղությամբ կրակային ինտենսիվությունը։ Կրակահերթերին հաջորդում է ձայնագրությունը ցյուղը լղկելու կողմերով։ Կրակոցները միշտ այնում, բայց կոնկրետ քշիրիս ավելի շատ այլ այլ ը մեկան 15 պակաս մեկին քեսին պենին վերս կսալոն խիլա վախտլի լուսադե մինել միածրալոն յրանց աղոտքը զայնագրությունը եւ գրակոստները լսվել են նաեւ կարմիշուկայի որոշ հատվածներում հակառակ վտանգին կանայքու երեխաները դեռ մնում են ցյուղում խավխմջ քալայինը կստի պարկածս աստոզորությունը մածա մեզ բահմա Տեխնամին երեքօյան կրկին սկսեց ականանետներով հարվածել սահմանամերձ գյուղերին։ Այս անգամ Տիրախումասկերյանի շրջանի Խնապատ եւ Փարող գյուղերն են՝ դուժացների մասին տեղեկություններ չկան։ Նորարհովսեփյան Մերուժան Հայրապետյան, Արտաված Գրիգորյան, Ջամալլադթական